Արտահայտ խորհրդարանական ընտրություններն ավարտված են, առանց հետընտրական զարգացումների ինչու թեման տաղավարում կքննարկեմ Սահմանադրական դատարանի աշխատակազմի նախկին ղեկավար Էդգար Ղազարյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Ղազարյան, շնորհակալություն իմ հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես հունիսի 20-ին տեղի ունեցած արտահայտ ընտրությունների արդյունքներով 3 քաղաքական ուժ է խորհրդարան անցնում՝ Նիկոլ Փաշինյանի քաղաքացիական պայմանագիրը, Ռոբերտ Քոչարյանի գլխավորած Հայաստան դաշինքը եւ Պատիվ ունեմ դաշինքը, իդեպ պատիվ ունեմ դաշինքը հայտնի է, որ շնորհիվ բոնուսների է անցել խորհրդարան, չի հավաքել 7% դաշինքը, բայց այնուամենայնիվ 3 Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ Հայաստանում քաղաքական ճգնաժամն այլևս հաղթահարված է։ Հարցն այսպիսին է, այսինքն քաղաքական ճգնաժամ կար, որովհետև Հայաստան դաշինքն ու պատիվ ունեմը չունեին մանդատներ, նրանց փոխարեն խորհրդարանում այլ ուժեր էին ներկայացվել, այսինքն պայմանը հանգամանքը դա էր, որ կար ներքաղաքական ճգնաժամ։ Նախ ես կարծում եմ, որ Հայաստանում ներքաղաքական ճգնաժամ սկսել այն պահից, երբ որ Նիկոլ Փաշինյանը եկել է իշխանության, եւ այդ ճգնաժամը կարող է հաղթահարվել միայն այն դեպքում, երբ որ նա վռնդվի Հայաստանի հանրային կյանքից ընդհանրապես, այսինքն ճգնաժամ ստեղծող, ճգնաժամ գեներացնող, կոնֆլիկտ ստեղծողը ինքն է։ Եվ այն պահից, երբ որ ինքը կա ակտիվ գործընթացներում Հայաստանում կա ճգնաժամ, եւ այդ ճգնաժամը ոչ միայն շարունակում է գոյություն ունենալ, այլ այդ ճգնաժամը ավելի է խորացել եւ ավելի է խորանալու եւ գնալով դառնալու է ավելի պայթունավտանգ։ Եվ հիմա Հայաստանում միայն քաղաքական ճգնաժամ չի որ գոյություն ունի, հիմա Հայաստանում գոյություն են ճգնաժամերի բոլոր հնարավոր տեսակները, եւ տնտեսական ճգնաժամ, եւ քաղաքական ճգնաժամ, եւ մշակութային ճգնաժամ, եւ արժեքային համակարգի ճգնաժամ, եւ առհասարակ Հայաստանը կանգնած է այսօր պետականության կորստի լուրջ վտանգի առջև, եւ այդ վտանգը գնալով խորանում է, եւ քանի դեռ մեր պետությունը շարունակում է ղեկավարել հայ ժողովրդի ամենամեծ թշնամին եւ հայ ժողովրդի ամենամեծ դավաճանը, որը Նիկոլ Փաշինյանն է, պետականության կորստի այդ սպառնալիքը վտանգը շարունակելու է գոյություն ունենալ։ Բնականաբար իշխանությունը չի ընդունի ձեր տեսակետը եւ հղում կանի արդեն այս ընտրությունների արդյունքների վրա, համաձայն որի մոտ 54% վստահության քվե է ստացել։ Նախ ասեմ ձեզ, որ Հայաստանում ընտրություն տեղի չի ունեցել, Հայաստանում տեղի ունեցել ընտրության իմիտացիա, որի շրջանակներում իրագործվել է իշխանության բռնազավթման գործընթացը եւ այն ավարտին է հասցվել հունիսի 20-ին։ Ընտրություն որպես այդպեսին տեղի չի ունեցել, որովհետեւ քվեարկությունը դա դեռևս չի նշանակում ընտրություն։ Ընտրություն կարող է լինել, երբ որ գոյություն ունի համապատասխան քաղաքական համակարգ, քաղաքական միջավայր, ընտրությանը պատրաստ քաղաքական ուժեր եւ այլն։ 12 օրվա քարոզարշավով իշխանության ղեկին ապօրինի գտնվող մարդու նախաձեռնությամբ իր ձևավորած օրակարգով իշխանությունը տապալելու իր մեխանիզմներով եւ այլով գործընթացը դա ընտրության հետ ոչ մի կապ չունի, դա իշխանության բռնազավթման գործընթաց է տեղի ունեցել։ Իսկ ինչ վերաբերում է նրա տեխնայության օգտին տրված քվեներին, ապա ձեր ներկայացրած թվերը դրանք ընտրողների քվեարկության մասնակիցների ձայների բաշխումն է, բայց Հայաստանում ընտրական իրավունք ունեցող քաղաքացիների թվի հարաբերությամբ նրա կողմ ստացած ձայները կազմում են ընդամենը 27%-ը, այսինքն բնակչության 73%-ը դեմ է Նիկոլ Փաշինյանի պաշտոնավարմանը 1 եւ նկատի ունենանք նաեւ որ այս 23%-ը բայց դեմ արտահայտված չի, այսինքն ընտրություններով կարող են արտահայտել իրենց վերաբերմունք ընտրելով գոնե այլ քաղաքական ուժ։ Քաղաքացիները ազատ են իրենց դիրքորոշումը արտահայտելու հարցում եւ քվեարկության չմասնակցելը դա դեմ արտահայտվելու մի ձև է։ Քվեարկության չմասնակցած քաղաքացիները դեմ են ոչ միայն Փաշինյանին, այլ նաեւ մյուս բոլոր 25 ուժերին։ Այսինքն մեր քվեաթերթիկը հնարավորություն չի տալիս բոլորին դեմ քվեարկություն անելու, չէ՞։ Ընտրատեղամասում չկար քվեաթերթիկի մի տեսակ, որտեղ գրված լիներ դեմ են բոլորին։ Հետևաբար այն քաղաքացիները, ովքեր դեմ են բոլորին, իրավունք ունեն այդ ձևով արտահայտեն իրենց դիրքորոշումը, որտեղ եթե նրանք կողմնակիցը լինեին, կգնային եւ կքվեարկեին այս կամ այն ուժին, այդ թվում եւ Փաշինյանի օգտին։ Բայց նրանք դեմ են եղել, մի 50%-ը դեմ են եղել բոլորին, այսինքն անվստահություն ունեն առհասարակ քաղաքական ուժերի նկատմամբ, բոլորի նկատմամբ, այդ թվում Փաշինյանի նկատմամբ, իսկ քվեարկության մասնակիցների կեսն է դեմ Նիկոլ Փաշինյանին, այսինքն կողմը նրան ընդամենը մեր հասարակության 23%-ը։ Եվ եթե 23%-ի մեջ էլ առանձնացնենք մարդիկ, ովքեր որ անձնական նյութական շահերով են կապված, ասենք իշխանության մեջ են, պետական պաշտոններ են զբաղեցնում, պարգևավճարներ են ստանում, ոստիկանության ծառայողներ են, որոնք որ լրացուցիչ հավելյալ վարձատրություն են ստանում եւ վարչական վերահսկողության ներքո են գտնվում,
արձանագրվեցին փաստեր զինվորական ծառայողների կողմից massայական ընտրախախտումների ուղղորդված քվեարկության եւ այլն, եւ նաեւ պայմանականորեն արդեն ընդունված տերմին զոմբիների որոշակի շերտ հասարակության, որոնք, այսինքն նրանք ինչպես ենք նրանց ընկալում, մարդիկ, որոնք աղանդավորի նման չունեն սեփական տեսակետ ձևավորելու ունակություն, եւ նրանք ուղղակի լսում են թե այդ Նիկոլ Փաշինյանի ինչ հիմարությունները դուրս տալի եւ դրանք ընդունում են անվերապահորեն եւ առաջնորդվում են այդ մոտեցումներով։ Ցանկացած այլ տարբերվող կարծիք իրենց համար անընդունել է եւ հասարակության մեջ կա նաեւ մի այդպիսի շերտ։ Եվ այդ գումարային արդյունքը ստացվել է 680,000 կամ 680,000։ Այնուամենայնիվ ձեզ համար սպասելի էին այս արդյունքները։ Ես այնուամենայնիվ ակնկալում էի 0 ձայն թշնամուն, 0 ձայն դավաճանի, ես այդպիսի նախաձեռնություն էի ցուցաբերել եւ իմ պատկերացմամբ 5000-ամյա պատմություն ունեցող ժողովուրդը 21-րդ դարում իր հետ նման ձևով վարված ցանկացած պաշտոնյայի հանդեպ պետքա ցուցաբերել սկզբունքորեն այլ վերաբերմունք եւ պետքա նրան արժանացնել 0 ձայն վերաբերմունքի։ Եվ եթե մեր հասարակության մեջ կա թեկուզ մեկ մարդ, որ այս ամենից հետո պատրաստ է նրա օգտին քվեարկել, ես դա համարում եմ աղետ հայ ժողովրդի համար, բայց պարզվող այդպիսի ոչ թե մեկն է, անկախ հանգամանքներից, տեսեք, ասում ենք, չէ, ոստիկանության ծառայող, զինվորական, նյութապաշտ, չգիտեմ եւ այլն։ Ցանկացած պարագայում մենք այսպիսի խնդիրներ ցավոք սրտի տեսնում ենք հասարակության բոլոր շերտերում։ Ես երջանկություն եմ ունեցել որպես դիվանագետ ծառայել Հայաստանի Հանրապետությանը եւ ինձ համար գիտեք ինչ սարսափելի է հասկանալ, որ այն մեր արտերկրում ապրող դիվանագետներ եւ նրանց ընտանիքի անդամները նրանց մեծամասնությունը եւս հունիսի 20-ին, այո, ես դա եմ ասում, բայց միջ այլոց նրանք ոչ թե քվեարկել են հունիսի 20-ին, ավելի շուտ։ Այսինքն էլեկտրոնային քվեարկությունը կազմակերպվում ավելի շուտ, արդյունքներն են հրապարակում հունիսի 20-ին։ Եվ փաստորեն ճիշտ այն օրը, երբ որ Իլհամ Ալիևը եւ Ռեջեփ Թայիփ Էրդողանը Շուշիում ստորագրել են համագործակցության նոր, այսպես կոչված Շուշիի հռչակագիրը, որի մի դրույթներից էլ վերաբերվում է Զանգեզուրի Միչանսկի համատեղ օգտագործման, այսինքն Հայաստանի տարածքի։ Այդ նույն օրը Հայաստանի, այսպես ասած, շահերի համար շահերը ներկայացնող դեսպանները կամ այլ դիվանագետները կամ նրա ընտանիքի անդամները, որոնք գործուղման են մեկնել արտերկիր ներկայացնելու Հայաստանի Հանրապետության շահերը, պատրաստ են այդ օրը քվեարկել քաղաքացիական պայմանագիր կուսակցության օգտին։ Ես դա ոչ մի կերպ չեմ կարող հասկանալ։ Երբ ընտրությունները ավարտվեցին եւ արդեն նախնական արդյունքները հրապարակվեցին, եղան տեսակետներ այն մասին, որ հնարավոր է իրավիճակը որոշակի առումով հետ փոխել, շտկել, եթե խորհրդարան անցած ուժերը, մասնավորապես Հայաստան դաշինքը եւ պատիվ ունեմ դաշինքը չվերցնեն իրենց մանդատները, հրաժարվեն ամբողջությամբ մանդատներից եւ կստեղծվի համանդրական ճգնաժամ։ Այդպես կլինի, թե չի լինի։ Որ նրանք չվերցնեն մանդատները երկու քաղաքական ուժերն էլ, այո, կառաջանա իրավական իմաստով լուրջ ճգնաժամ, որովհետեւ դրա այս դեպքի սահմանադրաիրավական կարգավորումներ գոյություն չունեն։ Այսինքն այն դեպքում, երբ որ կոնկրետ падգամավորի տեխնացուն հրաժարվում է մանդատից, դրա կարգավորում է, ցուցակում հաջորդ համարը վերցնում է մանդատ։ Բայց եթե բոլորն են հրաժարվում եւ չկա մեխանիզմ, որ այդ դեպքում քաղաքական ուժին հաջորդում է ավելի քիչ ձայն ստացած քաղաքական ուժը, իսկ ընտրական օրենսգիրքը պահանջում է, որ մեր պարլամենտի առնվազն 30%-ը լինի ընդդիմություն, ապա կստացվի, որ խորհրդարանում ընդդիմություն չկա, իսկ այդ դեպքում 8-րդ գումարման ազգային ժողովը ըստ էության չի կազմավորվի, չնայած ընտրությունների փաստին։ Եվ ես այն կարծիքին եմ, այն համոզման եմ, որ այո, այդ երկու դաշինքները, եւ Հայաստան դաշինքը եւ Պատիվ ունեմ դաշինքը պետք է գնան այդ ճանապարհով եւ հրաժարվեն մանդատներից եւ հնարավորություն չտան, որպեսզի ձևավորի 8-րդ գումարման ազգային ժողովը, որը մեծամասնությունը ներկայացնելու են հայ ժողովրդի թշնամիներն ու դավաճանները, նրանց հետ որևէ առումով առնչություններ չունենան, համատեղ աշխատանքի թեկուզ 1 վայրկյան չձևավորեն եւ շարունակեն մեր պայքարը ազգային ազատագրական պետականությանը փրկող պայքարը այլ ձևաչափերով։ Մենք խորհրդարան անցած ուժերից ոչ մեկից չենք լսել, որ իրենք պատրաստվում են մանդատները վայր դնել, Հայաստան դաշինքից ասում են, որ դիմելու են համանդրական դատարան, նախ այդ մասին ինչ հաջողություններ կարող է ունենալ, նշում են, որ եղել է ընտրախախտումներ, հիմա իմի են բերում եւ որոնք կհավաքագրեն ու կդիմեն համանդրական դատարան։
Սահմանադրական դատարան դիմելու իրավունք ունեն ոչ միայն խորհրդարան անցած քաղաքական ուժերը, այլ ընտրությունների մասնակցող բոլոր ուժերը, եւ ես լսել եմ հայտարարություններ, որ այլ քաղաքական ուժեր, որոնք մասնակցել են ընտրություններին, նույնպես մտադիր են դիմել։ Իհարկե բոլոր իրավական գործիքները կիրառել իմ կարծիքով ճիշտ մոտեցում է, բայց պետք է ակնկալիքներ չունենալ, հատկապես այս կազմից սահմանադրական դատարանի, որովհետեւ իշխանության ապօրինի զարթման գործընթացը հենց առաջի թիրախներից մեկը սահմանադրական դատարանն էր դեռևս 2019 թվականից, որին հաջողվեց եւ 19 թվականի սահմանադրական դատարան ներմուծել այդ անհաջող փողոցից դատարան բերված կերպարին, նկատի ունեմ Վահե Գրիգորյանին, որի հիմնական առաքելությունը հենց դատարանը ներսից քանդելն էր եւ նրա հենց ընտրվելու պաշտոնին ընտրվելուց հետո եւ հայտարարությունները եւ գործողությունները, այդ թվում եւ անգործությունը, շուտ 1 տարվա ծերակերի որակավորում ստացած անգործությունը դրան էր միտված, որպեսզի վարկաբեկեին դատարանը, այնուհետև այդ հակաօրինական հակասահմանադրական փոփոխությունները, որի արդյունքում դատարան բերվեց եւս 3 ոչ լեգիտիմ դատավոր, իսկ այսօր սահմանադրական դատարանը փաստաթի ունեն նաեւ դատարանի նախագահ, որովհետեւ Արման Դիլանյանի դատարանի նախագահ ընտրվելու վերաբերյալ գոյություն չունի որոշում։ Այսինքն ոչ լեգիտիմ խոցելի կարգավիճակում գտնվող դատավորները խիստ վերահսկելի են իշխանությունների կողմից, գործադիր իշխանության կողմից, իշխանությունը բռնությամբ զարթված ուժերի կողմից եւ նրանց մասնակցությամբ չեմ ասում, որ դատարանում կան նաեւ նախորդ կազմից դատավորներ, որոնք նույնպես խոցելի վիճակում են հայտնվել, մասնավորապես ասենք մի պահ դատավոր Աշոտ Խաչատրյանն էր ինքնահռչակվել դատարանի նախագահի պաշտոնում եւ իր գործունեությունը նույնպես կարծում եմ որոշակի առումով խնդրահարույց է եւ խոցելի եւ այդ պարագայում ակնկալել, որ դատարանը կկայացնի որոշում առավել եւս ընտրությունների արդյունքները չեղարկելու վերաբերյալ, ես կարծում եմ դրան պետք չի հավատալ, բայց որ գործընթացը պետք է իրականացնել եւ վերհանել բոլոր հնարավոր ընտրախախտումները, որոնք տեղի ունեցել, իսկ դրանք շատ են եւ կարծում եմ իմ կարծիքով դրանք մեծապես ազդել են ընտրությունների արդյունքների վրա։ Ես շատ եմ բերել այդ օրինակը, որպեսզի մարդիկ պատկերավոր կերպով պատկերացնեն, ընդհանրենք Նիկոլ Փաշինյանը վարչապետի պարտականությունները կատարելիս մասնակցեր քարոզարշավին, ոնց որ եղավ, եւ Նիկոլ Փաշինյանը որպես նախկին վարչապետ, ասենք ինչպես Հրանտ Բագրատյանն էր մասնակցում քարոզարշավին։ Ես վստահ եմ, որ քարոզարշավի ոչ միայն ընթացքը, կազմակերպական, բովանդակային մասը, այլև ընտրությունների արդյունքները էապես տարբեր են լինելու։ Ռոբերտ Քոչարյանն ասում է, որ քարոզարշավը կարճ էր, իրենց ասելիքը տեղ չհասան, բացի այդ Հայաստանի նախկին ղեկավարի դաշինքը առանձնացրել է մի քանի կետ արձանագրված խախտումների, օրինակ ասում են ձևավորվել է ոչ մրցակցային միջավայր, իշխանությունը զանգվածաբար օգտագործել է վարչական ռեսուրս, քվեաթերթիկների հաշվարկի ժամանակ հոսանքազրկումներ են տեղի ունեցել, գործել է շրջիկ խմբերի կեղծարության համակարգ։ Լավ, այս ամենը եթե արձանագրված է, ինչու դաշինքը պայքարի այլ մեթոդներ չի կիրառում, որովհետև օրինակ ձայների հաշվարկը երբ որ սկսվել էր եւ կար արդեն տեղեկություններ, որ Նիկոլ Փաշինյանը առաջատար դիրքերում է, մարդկանց մոտ տպավորություն էր, որ պայքարն այլևս տեղափոխվելու է փողոց։ Չեղավ այդպես, ինչը նաեւ արձանագրեց Նիկոլ Փաշինյանը 3 հանրապետության հրապարակում հանրահավաքի ժամանակ ասելով, որ հետընտրական զարգացումներ չեն լինելու։ Այսինքն ինչու է ընդդիմությունը խաղում Նիկոլ Փաշինյանի օրակարգով։ Ես չեմ կարող իրենց գործողությունների մեկնաբանություն տալ, ես իրենց քննարկումներին մասնակից չեմ որևէ ձևաչափում, բայց ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանի օրակարգի հետ առհասարակ ցանկացած առնչությունը դա թույլատրում է ընդդիմության դիրքերը եւ ցավոք սրտի այդպես մինչեւ հիմա ընթանում է, այսինքն Նիկոլ Փաշինյանը լինելով մի սովորական ապօրինի իշխանությունը զարթած ենթադրյալ հանցագործ, պարզապես կարողանում է ամբողջ հասարակական հարաբերությունները ուղղորդել իր ցանկությամբ եւ մյուս քաղաքական ուժերն էլ, չնայած իրենց ազդեցությանը, հեղինակությանը եւ այլն, ուղղակի մտնում են այդ օրակարգի մեջ։ Նույնը վերաբերում էր ընտրությանը։ Եթե հիշում եք, ես մասնավոր սեփական նախաձեռնություն էի ցուցաբերել եւ կառավարության շենքի բակում եւ ազգային ժողովի եւ նախագահի նստավայրում մի կոչով, մի հորդորով, որպեսզի ընտրվի վարչապետ եւ չկայացմակերպեն ընտրություններ։ Որտեղ իմ կարծիքով ընտրությունները դա ուղղակի լրացուցիչ աղետ է մեր երկրի համար եւ քաղաքական համակարգի համար եւ առաջին հերթին անվտանգային առումով եւ այլն։ Եվ մարդիկ չլսեցին այդ տեսակետը, այդ մոտեցումը
եւ գնացին ընտրության։ Մի ընտրություն, որի նախաձեռնողը ինքը Նիկոլ Փաշինյանն էր, ընտրության օրն էլ ինքը որոշել, մասնակիցներն էլ ինքը որոշել, նույնիսկ տեսակետ կա, որ այսպես կոչված անդիմադիր ցուցակի падգամավորների լինել չլինելու որպես տեխնացու հարցներ ինքը դա ինքը որոշել։ Մամուլում կա չէ որ ասենք Նաիրա Զոհրաբյանը կամ Գեորգ Պետրոսյանը ԲՀԿ-ի ցուցակում չկային իր պահանջով։ Հիմա մտնել մի process-ի մեջ, որի նախաձեռնողը ինքն է եւ ընդհանրապես ես երեք գրառում էի կատարել Facebook-ում Հայաստանում երբևէ ընտրությունների միջոցով իշխանություն չի փոխվել։ Ընտրություն չեն կազմակերպում իշխանությունը փոխելու համար, ընտրությունը կազմակերպում են իշխանությունը ամրապնդելու համար։ Առավել եւս, եթե ընտրության նախաձեռնողը իշխանությունն է, ընտրությունն էլ արտահերթ։ Իսկ Նիկոլ Փաշինյան ընտրությունը, այս ընտրությունները այնքան կանխատեսել են։ Հիշեք, Հովիկ Աղազարյան կա падգամավոր։ Նա երբ էր ասում, որ մենք 60% ենք հավաքելու իրենց թիմը։ Մտան խոսակցությունը երեխայից լսի, չէ՞։ Վաղուց խոստովանել են, որ սա գծված սցենար է, այսինքն սա կազմակերպվում է, որպեսզի իրանք ունենան 60%, որպեսզի այսպես ասած լեգիտիմացնեն այս պատերազմի ամբողջ հանցագործությունները եւ այլն։ Դա է, որ ըստ էության նաեւ դա է արվել։ Այս ընտրությունը ոչ մարդկանց կարծիքի հետ կապ ուներ, ոչ գործընթաց, բայց ինչ եմ ասում, որ սա ընտրություն չի կարելի համարել, սա իշխանության զավթման մի գործընթաց է, նախապես մշակված պլանով, սկսած այն բանից, որ ենթադրել հանցախումբը 4 հոգանոց կազմով Նիկոլ Փաշինյան, Արմեն Սարգսյան, Գագիկ Ծառուկյան եւ Էդմոն Մարուկյան տապալեցին օրինական ընտրված իշխանությունը, ինչի իրավունք նրանք չունեին։ 2018 թվականին ընտրվել էր պարլամենտ, որը 5 տարի պետք է պաշտոնավար էր մեր երկրի սահմանադրությամբ։ Նրանք գիտակցված կերպով իրենց գործողությունների վանգործությամբ տապալեցին օրինական ընտրված իշխանությունը, որպեսզի ապօրինի ձևով իշխանություն զավթեն։ Ով էր թողնելու մարդկանց հույսի, որ նրանք գնան ընտրություն կատարեն։ Ասենք դուք պատկերացրեք քարոզարշավի այս ընթացքը։ Օրենք ընդունեցին։ Ընտրական համակարգը փոփոխեցին ընտրությունից 1 ամիս առաջ։ Այս բանը աշխարհի պատմության մեջ չի եղել։ Վենետիկի հանձնաժողովը ընդհանուր ռեկոմենդացիա ունի, որ ընտրական օրենսգրքի վերջին փոփոխությունը պետք է լինի ընտրությունից 1 տարի առաջ։ Եվ 1 ամիս առաջ փոփոխություն են անում, այն էլ ինչ փոփոխություն։ Ընտրական համակարգի փոփոխություն, այսինքն ռեյտինգային համամասնական ընտրակարգից անցնում են փակցուցակներով համամասնական ընտրակարգի։ Կամ ընտրությունից մի քանի օր առաջ որոշում են կայացնում քրեական օրենսգրքում փոփոխություն են անում, որ այսպես կոչված ընտրության խոչընդոտելը քրեական հանցագործություն, առանց բացատրելու, թե ինչ գործողություն կարող է համարվի ընտրությանը խոչընդոտել։ Եվ ասենք քաղաքացիներից մեկի մի շատ ասենք օբյեկտիվ դիտարկումը տեխնացուներից մեկին, ասենք Փաշինյանը քայլում է եւ նրան մեկն ասում է, որ դու դավաճան ես, շատ մեղմ, շատ դիվանագիտական, շատ բան ձևակերպում իր գործողությունների քայլերի։ Ու դրան ինչ բայց դա ընտրողաբար մոտեցեց, որտեղ մենք ստանում էինք հազանգեր այն մասին, որ անտեղյակություն է օրինակային, որ քաղաքացին ըստ էության լուսանկարում է քվեաթերթիկը կամ փորձում է իր հետ հանել այն քվեաթերթիկները, որոնք չի ուզեցել արխը գցել, դա քրեական գործ է հարուցվում, բայց օրինակ իշխանական падգամավորներից մեկը, որ լուսանկարում էր եւ դա հրապարակում էր իր Facebook-յան էջում, ուղղակի նյութեր նախապատրաստվեցին այդպիսի հայտարարություն եւ քաղաքում Նիկոլ Փաշինյանի հանրահավաքը հեռախոսով նկարող մարդուն, որը շատ հարգաժան դաշնացեցի է ընդհարկել։ Այսինքն սովորական դուք պատկերացրեք նախընտրական գործընթացը առանց նման ուժային մեթոդների։ Ես Վայոց ձորում եմ Նիկոլ Փաշինյանի հետ այցելությունից առաջ, դուք պետք է տեսնեք, թե նա ինչ աժոտաժ էին ստեղծել ուժային կառույցներ, իրավապահ մարմինները, անվտանգության ծառայության մարմինները եւ այլն նրա այցից առաջ, ինչ նախապատրաստական աշխատանքներ, հանդիպում հնարավոր ակտիվիստների հետ, սպառնալիքներ, որ այդ օր այնտեղ մի գնացեք, հանկարծ չերևաք, այսիշ բանը չասեք, իմացեք բռնելու ենք, իմացեք, ասենք մարդկանց կարծիք արտահայտելու գործընթացի վրա ինչ ճնշումներ, չէ։ Հիմա պատկերացրեք այդ ամեն ինչը չլներ, լրիվ այլ ընթացք էր ունենալու։ Մարդիկ ամեն տեղով ճանապարհներ էին փակելու, ասել են, որ դու դավաճան ես, մի արի մեր քաղաք եւ դա ստեղծել էր ընդհանուր հասարակական տրամադրություն, հասարակական ֆոն, որը որ վերջնարդյունքում անդրադառնալ ընտրությունների արդյունքների վրա։ Բայց բռնությամբ թույլ չեն տվել մարդիկ իրենց տեսակետները արտահայտեն, պետական քարոզչությամբ անդրադարձել են ամբողջ հասարակական կարծիքի վրա։ Ես օրինակ որ լինում եմ մեր մարզերի տարբեր համայնքներում, գյուղական համայնքներում, այս տեղեկատվական այս բազմազանություն եւ այլն դրանց հետ ընդհանրապես ոչ մի կապ չունի, այդ մարդիկ ասենք շատ քչերն են, որ օգտվում են տարբեր կայքերի, սոցիալական ցանցերից եւ այլն, ինֆորմացիայի հիմնական աղբյուրը հեռուստատեսությունն է եւ այնտեղ էլ շատ քիչ
հեռուստաալիքներ են, որ հասանել են այդ մարդկանց, հիմնական տեղեկատվության աղբյուրը հմեկն է, որը չի ապահովում բազմակարծությունը եւ այլն։ Այսինքն, որ ասում եք ընտրություն, հիմա մենք նայում ենք միայն ընտրության վերջնարդյունքը, քվեարկության արդյունքը, բայց ընտրությունը դա մի ամբողջական համակարգ է, որ պիտի հնարավորություն տա մարդուն կարծիք արտահայտել։ Եթե դու ընտրական գործընթացի բոլոր ընդդիմադիր տեխնացուներին ձերբակալում ես, նրանց շտաբերում խուզարկություններ ես անում, վախի մթնոլորտ ես ստեղծում, բոլորը գիտեն, ասենք ֆիքսվում է, էլի, այսինչը Ղազարյան Էդգարը գնաց պատիվ ունի շտաբ, թե Հայաստան Դաշինքի շտաբ, թե չէ, այսինչը գնաց, թե չէ, հանկարծ մեկը ավտոն մոտ է կանգնեցնում շտաբի դռանը, հաջորդ օրը դրանք կանչում են, ասում են քո ավտոնը չէր գնացել, դու պետական աշխատող ես, քո ավտոնը չէր մոտ կանգնած իրան շտաբի դռներին եւ այս մթնոլորտը ինչ կապ ունի ընտրության հետ, ժողովրդավարության հետ։ Արդյունքում ստացվում է նոյեմբերի 9-ին փողոց, դրանից հետո հիշում ենք հայրենիքի փրկության շարժում ձևավորվեց, փողոցով հնարավոր չեղավ հեռացնել գործող իշխանությանը, ընտրությունների միջոցով հնարավոր չեղավ, այլ մեթոդներ չկան փաստորեն։ Նիկոլ Փաշինյանը շարունակելու է մնալ առաջիկա 5 տարում ձեր գնահատմամբ իշխանության, թե արտահերթ դարձյալ արտահերթ ընտրությունների հավանականություն տեսնում եք։ Գիտեք ինչ, իմ կարծիքով Հայաստանը կորցրել է իր պետականությունը։ Մենք հիմա ապրում ենք մի իներցիոն միջավայրում, բացարձակ անտերության եւ անիշխանության պայմաններում։ Եվ այս վիճակում ցանկացած իրադարձություն կարող է տեղի ունենալ, այսինքն մենք չենք կարող խոսել կայուն հասարակական հարաբերությունների, այդ հարաբերությունների տրամաբանության, կառուցվածքի, փոխհարաբերությունների մասին գոյություն ունի անիշխանական մթնոլորտ, մի խեղկատակ, անհավասարակշիռ մարդ ղեկավարում է պետությունը ֆորմալ իմաստով, բայց փաստացի հասարակական հարաբերությունները գտնվում են տարերային վիճակում եւ մեր երկրի հետ ով ոնց ուզում վարվում։ Ասենք մեր հասարակության մեջ հիմա տեղի են ունենում երևույթներ, որոնք ցանկացած նորմալ հասարակության մեջ, այդ թվում եւ մեր հասարակության մեջ մի քանի տարի առաջ, ուղղակի անընդունելի են լինելու։ Դու գիտեք, մինչև հիմա եռաբլուրում շարունակվում են հողարկավորություններ։ Պատերազմից անցել է արդեն 7 ամիս, գրեթե ամեն օր եռաբլուրում հողարկավորություն է։ Բայց եռաբլուրում զոհված ինձարայողների ծնողներից շատերը շարունակում են շնորհակալություն հայտնել Նիկոլ Փաշինյանին։ Որ հասարակության մեջ դա կարող է համարվի որպես նորմալ երևույթ։ Կարող է հնարավոր չէ։ Մեր հայրենակիցները երեք ասենք 14 հոգու 20 տարվա ազատազրկման են դատապարտել Ադրբեջանի ծանր հանցագործությունների դատարանում։ Ընդհանրապես հայկական մամուլում լրահոսում պետք է երկար որոնում տաս, որպեսզի այդ լրատվությունը գտնես։ Այսինքն դա top 1-ը չի։ Top 1-ը կարող է լինի, ասենք, որ ինչ-որ հանրահավաք է կազմակերպվել եւ այնտեղ մի անհաջող թատերական միջոցառման ժամանակ մեկը Նիկոլ Փաշինյանին հանձնել է պողպատի մանդատ։ Այդ հիմարությունը առաջի պլանի վրա է դիտվում որպես լրատվություն, բայց որ Հայաստանի քաղաքացիներն էլ ինչ քաղաքացիներ, մարդիկ, ովքեր պատերազմի ժամանակ իրենց ծառայության բերումով կամ կամավոր նվիրագրվել են հայրենիքի պաշտպանությանը եւ հայտնվել են գերության մեջ, այդ մարդկանց դատում են եւ մեր հասարակությունը այդ հարցը չի քննարկում ընդհանրապես։ Մինչեւ հիմա մեր դիահերձաներում կան մեր զինծառայողների մասունքներ, որոնք ճանաչված չեն, իդենտիֆիկացված չեն։ Նույնիսկ այդ մասունքները հայտնվում են անուշադրության եւ արհամարանքի ամենածանր, ամենանվաստացուցիչ պայմաններում եւ մեր հասարակությունը հանդուրժող է այդ երևույթների նկատմամբ, հանդուրժող է այն իշխանության նկատմամբ, որ այդ ամեն ինչի պատասխանատուն է։ Ստեղծել այդ մարդկանց մահվան պատճառից սկսած, մինչեւ նրանց մասունքները պարկերով բետոնի հատակին գծված վիճակի համար։ Եվ մեր հասարակությունը հանդուրժող է։ Սա աղետ է։ Խոսել մի ժողովրդի մասին, որը հպարտացել է մինչև հիմա իր հազարամյա պատմությամբ, իր մշակութային կոթողներով, իր հարուստ մշակութային ժառանգությամբ, քրիստոնեական ավանդույթներով եւ պատմությամբ եւ 21-րդ դարում հայտնվել այս վիճակի մեջ։ Սա աղետ է, ես կարծում եմ, այս աղետից ազատվելու համար պետք է ոչ ստանդարտ լուծումներ գտնել, ինչ նշանակում ընտրություն, որն է ձեզ ոչ ստանդարտ լուծումը։ Պետք է գտնել այդ լուծումները, ես հիմա չեմ կարող ասել, ես չեմ առաջնորդում այսօր հասարակական հարաբերությունները, որպեսզի ինքս էլ նրանք, ովքեր ստանձնել են առաջնորդի ֆունկցիաները, ես կարծում եմ, որ նրանք պետք է
մտածեն ու գտնեն այդ լուծումները եւ նրանք առայժմ զբաղված են ասուլիսներ հրավիրելով, կոչ եմ անում սկսել բանակցություններ գողացվածը վերադարձնելու վերաբերյալ, որը կծառայի Հայաստանի սոցիալ-տնտեսական օրակարգի սպասարկմանը։ Երեք հայտարարել էր Նիկոլ Փաշինյանը, ինչ գողացված, ով է ինչ գողացել ձեր կարծիքով 3 տարի։ Իմ կարծիքով մեր պետությունից ամենաշատ գողացածը դա Նիկոլ Փաշինյանն է եւ իր թիմակիցները, որովհետեւ միայն այս հանրային միջոցներից իրենց ստացած պարգևավճարները եւ լրացուցիչ արտոնությունները, որ նրանք ստացել են, նրանք մեկ օր շուտ պետք է վերադարձվեն մեր հանրությանը։ Նիկոլ Փաշինյանը, Արարատ Միրզոյանը եւ 6 հատ շուն ապրում են մի կառավարական կեցավայրում, որի պահպանման ծախսերը տարեկան իմ տեղեկություններով կազմում մոտավորապես 350 միլիոն դրամ։ Կարծում եմ, որ պետք է հաշվարկվի այդ գումարները մի հատ հետ վերադարձվի պետական բյուջեին։ Միայն պատերազմի ընթացքում զինված ուժերին պատճառված նյութական վնասը գնահատվում է իմ տեղեկություններով, մամուլի որոշ հրապարակումներով մոտավորապես 4 միլիարդ դոլար, մոտավորապես 5 միլիարդ դոլար գնահատվում է քաղաքացիական օբյեկտների պատճառած նյութական վնասը։ Միայն ազատագրված տարածքների տնտեսական ներուժը, որը հիմք էր հանդիսանում գրեթե ամբողջ Սյունիքի մարզի գյուղատնտեսության զարգացման համար, դրա վնասները կազմում են միլիարդավոր դոլարներ։ Այբ որ Նիկոլ Փաշինյանը այդ հաշվարկները, որոնք ես արեցի, մի հատ էլ ինքը իր մենյուի հետ միասին հաշվարկ են տեսնեն, թե իսկապես իրանք ինչքան վնասներ են տվել մեր պետությանը եւ վերադարձնեն ինքը իր պատճառած վնասը, նոր այդ ժամանակ կարծում ինքը բարոյական իրավունք ունենա խոսել ուրիշների տված վնասների մասին, որը իր 3 տարվա պաշտոնավարման շրջանում պարզվեց, որ այդպիսի վնասներ գրեթե չկան։ Եվ Թավշյա մանդատը փոխարինվել է Պողպատե մանդատով, երեկել այն հանձնելու հանդիսավոր արարողություններ։ Ինչ է սա նշանակում, ինչ է սպասվում Հայաստանում։ Դա ցնդաբանություն է, իսկ կարծում եմ անվաներին պետք չի ուշադրություն ընդհանրապես դարձնել, դա անտեղի ինչ-որ ավելորդ իր ընտրազանգվածի որոշակի շերտին ականջահաճո հայտնի մուրճի պատմությունը չէ, ամբողջ քարոզարշավը գնացում է բանտիկներով մի մուրճով տենց հարվածներ հասցնելու այն դեպքում, երբ որ մեր հասարակությունը իրանից ակնկալում է ցանկացած ղեկավարից Հայաստանի, որ մուրճով հարված հասցվի թշնամուն, բայց պարզվում է, որ Թշնամին է խոսում իր երկաթե բռունցքը անընդհատ մեր գլխին իջեցնելու մասին եւ ոչ միայն խոսում, այլ իջեցնում է։ Իսկ այն ղեկավարը, որի օրոք այդ երկաթի բռունցքը իջել է մեր գլխին եւ այսօր մեր սպաների եւ զինվորների խրտվիլակներ են տեղադրված Ադրբաքվի կենտրոնում, որպես անպատվության ամենամեծ խորհրդանիշ հայկական բանակի եւ հայ մարդու, այդ մարդուն պաշտոնավորման օրոք այդ ամեն ինչը տեղի է ունեցել, դեռևս մուրճ ու պողպատա վերցրե վազելու ընկնելու հրաշքով փրկված Հայաստանի մյուս քաղաքացիների հետևից։ Պարոն Ղազարյան, եզրափակելով Նիկոլ Փաշինյանի իշխանությունը հեռացնելու սպառված են արդյոք բոլոր հնարավոր միջոցները այս ընթացքում, այսինքն սահմանադրական ճանապարհով։ Չեմ կարծում, Նիկոլ Փաշինյանը փաստացի իշխանություն չունի, նա իշխանությունը եւ զավթել է եւ պահում է բացառապես անօրինական ճանապարհով, դա որևէ իրավական հիմք չունի նրա իշխանությունը եւ դա յուրաքանչյուր օր թելից, մազից կախված իշխանություն է, որը ցանկացած պահի կարող է կտրվի եւ նա հայտնվի այն ճիշտ վայրում, որտեղ որ նա հայտնվել էր 2020 թվականի նոյեմբերի լույս 10-ի գիշերը իր կամքով։ Այսինքն դա լուծելու ճանապարհ այս պահին ունեն Հայաստան ու պատիվ ունեն դաշինքները։ Ոչ միայն ողջ հասարակությունը, ես չեմ կարծում, որ մեր քաղաքացիները պետք է ապավինեն եւ իրենց հույսը ծրագրեր ամեն ինչ կապեն կոնկրետ քաղաքական ուժերի հետ։ Ես ինքս որպես Հայաստանի քաղաքացի ինքս պատասխանատու եմ զգում մեր պետությունը եւ մեր ժողովրդին այս չարիքից, այս նզովքից ազատելու համար եւ իմ ամենօրվա գործունեությունը այդ թվում նաև այսօր այս պահին այստեղ գտնվելը դրան է մտված։ Պայքարը շարունակվելու է անպայման։ Շնորհակալ եմ, պարոն Ղազարյան, մենք առիթներ կունենանք հետևելու նաև դիմումին սահմանադրական դատարան, որը կմուտքագրվի ընդդիմադիր ուժերի եւ կհետևենք զարգացումներին, առիթ կունենանք այդ մասին եւս խոսելու։ Շնորհակալություն մեկ անգամ եւս։ Հարգելի հեռուստադիտողներ, ես զրուցում եմ սահմանադրական դատարանի աշխատակազմի նախկին ղեկավար Էդգար Ղազարյանի հետ, առողջ եղեք, կհանդիպենք վաղը։